Հայկական դուդուկը, խաչքարի արվեստը, լավաշը, քոչարին, հայկական տառարվեստը, Սասնա ծռեր էպոսը և Գյումրիի տարբնությունը ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշակութային ժառանգության ցանկերում են։ Մարդուն երկար ելույթ պետք չէ՝ հասկանալու համար, թե ինչու։ Դուդուկը լսվում է ընտանեկան առիթներին և բեմում, լավաշը սեղանին է, քոչարին պարում են հարսանիքներին և հանրային հավաքներին։ Խաչքարը քանդակվում է քարի վրա, ոչ թե պահվում որպես գաղափար ինչ-որ թղթապանակում։ Սա կենդանի աշխատանք է, ոչ թե թանգարանային փոշի։ Եվրոպան հայ արվեստագետներին և մշակութային խմբերին ավելի շատ ճանապարհներ է տալիս այս աշխատանքը երկրից դուրս ցույց տալու համար։ ԵՄ մշակութային ծրագրերով հրատարակիչները, թարգմանիչները, թանգարանները, փառատոնները, երաժիշտները, թատերական խմբերը և ստեղծարար թիմերը կարող են գտնել գործընկերներ, ֆինանսավորում, ճանապարհորդություն, լսարաններ և նոր բեմեր։ Դա օգնում է, որ հայկական գրքերը, երաժշտությունը, ֆիլմերը, արհեստները, ցուցահանդեսները և փառատոնները հասնեն ավելի հեռու։ Դա նաև մարդկանց է բերում Հայաստան։ Այցելուները գալիս են վանքերի, ուտելիքի, երաժշտության, հին փողոցների, թանգարանների, արհեստանոցների և փառատոնների համար։ Հետո աշխատում են գիդերը, հյուրանոցները, սրճարանները, վարորդները, փոքր բիզնեսները։ Մշակույթը, որը լավ է ճանապարհորդում, նաև ընտանիքներ է պահում տանը։ Ընտրության օրը։